Եվ հիմա անցնեմ ուրեմն ցավոտ թեմային, որովհետև պիտի ասեմ, որ արդի արևմտաեվրոպական մշակույթը գտնվում է խորագույն ճգնաժամի մեջ, ես ասեի նաև անկման մեջ և այլացերման, ինչպես ընդհանրապես հոգևոր կյանքը, հոգևոր և մարդկային կյանքը. Դա վերաբերվում է նաև ընտանիքին, ազգին, և դրա մեջ ես տեսնում եմ ազատ որմնադիրների ծրագրի երականացումը, կայքայումը, կործանումը ազգի, և ընտանիքը դա ազգի կորիզը չէ, սահման, և դրանը այդ գենդերային քաղաքականություն, դա զգացվում է նաև Հայաստանը, փորձում է նաև հայկական ընտանիքը փորձել և ազգել և միասարականության կարողջությունը դրեյում է նոչ է զանգվածային։ Ուրեմ մեզ մոտ դա ծաղկում է աննկարագրելի ծավալով։ Եվ անձերը, ասեն կարգական գործիչները կամ արվեստագետները, որոնք դրա դեմ պայքարում են, նրանք պիտակավորում են որպես ցարախեղականները, նարցիստները, միջնադարի խավարը միտները և այլ և դա կարգականությունը, միտումնավոր և ծրագրված կարգականությունը, ուրեմ մասոների կողմից, նրանք են կազմակերպում և ուղևորում, բայց ասենք մաս մեդիա և լրագրողները և նաև որոշ կարգական գործիչները կամ արվեստագետները, որոնք դա չեն ասկանում, նրանք կատարում են նրանց կանքը առանց ասկանալու ինչի մասին է խոսք և ինչի համար էր դա, որեմ դա կոչվում է political correctness, correctness, որեմ կաղաքական կորեկտություն, դա կաղաքիրտ վարվերակերպը, եթե ինչ-որ մեկը ասում է, որ միասարականները դա այլասերում է, ուրեմ դա թուլըթրելի չէ, դա ուրեմ խավարամիտ ինչ-որ կեցվածքը, և հիշում են միանդամայն նացիստների պրակտիկը, որ միասարականներին բանդի մեջ էին պահում և այլ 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 ես պիտի ասեմ, որ ես համարձակվեմ այդ ասել, որ նացիստների կաղաքականության մեջ ամեն ինչ սխալք էր, նաև չիշտ պարսին, հակարակ դեպքում հիտերը չկորաղացար, Գերմանիայը առաջին համարաշխային պատերազմից հետո, մեզ պարտությունից հետո և Վերսայլի դաշնագրի նեղ տանաներից բարձրացնել գերպետություն համար մեկ Եվրոպայում, չէ։ Բայց եթե ես այդպիսի նախադասություն ասել, մեզ մոտ Շվեյցարիա կամ Գերմանիա, ինձ կվերանդեն, ինձ բանը, պետակավորեն որպես ծայրախեղական, ես բանը, անցանկալի անցկրին կտանը, դա մի միջարոց ինչ է վերբրվում ազատությանը, խոսկի ազատությանը, կարծիկի ազատությանը, իսկ ինչ է վերբրվում արվեստին կապես, պետի ասեմ, որ նույն է, եթե ես հորինում եմ ասենք տոնալ երաշտությունը, խմայիչ, միխեզիական և ավանդական լավագույն հիմքերով, և դա էպիգոնը կան երաշտություն չէ, դա իմ ազարգացումը, բայց հենդվում է ավանդույթների վրա, և դա պետի այդպես մի, իսկ այդ կեցվածքը, այդ որակը, այդ ուղությունը էլի ծանկալի չի այդ մարկանց համար, որոնք որոշում են, ինչ կարելի, ինչ կարելի, ինչ չի կարելի։ Ասինքն ճաշակ են թերով։ Հա, և կաղաքականություն,
Սակայն, ասենք, նորմալ երաժիշտների համար, կատարողների համար, կամ ունկնդիրների համար, իմ երաժշտությունը միշտ հաճելի էր եւ նրանք ցանկանում էին դա կատարել կամ ունկնդրել այդ երաժշտությանը. Ուրեմն, իմ երաժշտության մեջ, երաժշտության եւ ունկնդիրների միջև մի պատը կառուցվում արհեստական այդ մենեջերի քաղաքական և մշակութային գործիչների կողմից, որպեսզի իմ արվեստ ասենք, բայց ոչ միայն իմ արվեստ, իմ մաների արվեստ, ուրեմն չհասնի աուդիտորիա, ունկնդրի. Դա ես համարում եմ միտումնավոր և ծրագրված քաղաքականություն, բայց կան նաև այդպիսի քննադատները, քննադատները և մենեջերները, մենեջերներ, որոնք դա չի հասկանում, նայն աստված են այդ սուտ և այլ սրված գերը գիտության և այդպես անում են ինչպես դա թունված է, չէ։ Եվ մի քիչ ասենք թատերական բեմադրությունների մասին, ուրեմն դասական օպերաներ, ասենք Մոցարտի, կահարտական սրինգերը, և այն ազոր, այդպես իվաներ, կամ Ֆիգարոյի Ամուսնությունը, դա վերացվում է բեմի վրա կներեք պորմկությանը, սրական ակտերը բեմի վրա, ժամանակակից ինչ-որ հատչեպ հակուստները, ոչ մի պատմական մոնոլոգը, որ այդ սյուժեի, որի մասին է խոսը, չէ, որը դա արգելված է, ասենք Վագները էլի, նրանք բեմադրում են կամ աբստրակտ ինչ-որ գեոմետրիկ ձևերի մեջ, կամ հիտլերյան բանը, զորախմբերը կայլում են բեմի վրա և Վագների երաժշտությունը էր հնչում, հիտլերի սիրած, այդպեսի բաներ, և Զիգֆրիդը դա SS շտուրմբանֆյուրը, ասենք այդպես. Կամ բոլորովին մեր արմիդան գլուկին, հա? Գիտակ, ես լավ ծանութներ ունեմ Դրեզդենում, նախքին դեմբերը ազրով, հեվրյան գերմանին, և մնիկ գերմանացիները շատ արվեստը սերեն և այլ երաշտը սերեն, նրանք արդեն տստամյակներ ի վեր չեն հաճախում օպերա, չնայաս, որ Դրեզդենի օպերան դա ավանդական մեծ ավանդույթների տեր տասնամյակների վեր չեն հաճախում, որ գիտեն ինչ հրամցվում են դեղ մարդկանց, միայն հաճախում են համերգներին, դեր չեն համարձակվել, ասենք, կատարող երաժիշներին մերկ ներկայացնել կամ նվագել տարը, չէ, այդ կան հերում չեն դասել, դեղ։